Պարոն Սիմոնյան, այդ առումով եւս մի բան ասում են 6 տարի հատուկ են, 6 տարի 3 ամիս որոշել, որպեսզի համաներում չկիրառվի, այսինքն դա էլ է քաղաքական հրահանգով է դրել։ Թե չէ, ես տարի չէին տալիս, որ գոնե համաներում կիրառվի։ Բայց կարա չէ ինքը այդ վճիռը բողոքարկի։ Դե բա ինչ եք ուզում, թող գնա բողոքարկի, ինչի եք հիմա մտել այդ դատական պրոցեսի մեջ, բան ման գալիս։ Ասում եմ, ում ա պետք Դավիթ Համբարձումը քաղաքական առումով։ Խնդրում եմ, բա եկեք ծուռը նստենք, դուզը խոսանք։ Իմպիչմենտի ենթադրենք, իմպիչմենտի գործընթաց նույնիսկ չեն կարողանում իրանք քվեարկեն։ Իրանք չեն քվեարկում։ Իրանք իրանցով Քոչարյանի թիմը եւ Սերժի թիմը չի քվեարկում, չեն կարողանում։ Դավիթ փողոցում ժողովուրդ չկա, 6 ամիս հետո ընտրություններ ա։ Ում ա պետք Դավիթ Համբարձումյանը։ Այսինքն ինքն էլ ոչ մի բան չէր արել, տենց կտրտված կադրեր հրապարակվեցին, որտեղ ինքը բանի Կորյունի փողոցի վրա մարդած է։ Ուզում հասկանամ, դե լավ, այդ AI-ն ինչ էր լինում, AI-ին են մեղադրում։ Սիվիկը պատվալ չունի։